Ցանկալի է, որ աղցաններն ու սննդամթերքները պատրաստեն քիչ քանակությամբ, 2-3 օրվա համար, հատկապես այն աղցանները, որոնք պարունակում են սունկ և ձու։ Առավոտյան ժամերին մրգեր բանջարեղենները օգտագործեն, որը որ ավելի թեթև է, և քաղցրը օգտագործեն ուտելուց կես ժամ առաջ կամ 1 ժամ հետո, լավ։ Առանձնապես քիչ-քիչ հաճախ ուղղակի օգտագործեն, որպեսզի չծանրաբեռնեն ստամոքսը, և ուտելու ընթացքում հեղուկներ չօգտագործեն, մասնավորապես գազավորված ըմպելիքներ։ Ալկոհոլի օգտագործման հաջորդ օրը կարող է դիտվել խումհարը, մեր ժողովրդի լեզվով ասած պախմելը, և հեշտ դուրս գալու համար այդ կարգավիճակից ցանկալի է, որ օգտագործեն հեղուկներ, մասնավորապես թեյի տեսքով, որը կլինի առանց հավելումների, կաթ և թան։ Այն մարդիկ, ովքեր ունեն քրոնիկական փորկապություն, ցանկալի է, որ իրենց սննդատեսակից բացառեն ընդեղենը, կուտ պարունակող մրգերը, այն մրգերն ու բանջարեղենները, որոնց կճեպը կոշտ է, կոպիտ է, ցանկալի չէ, որ օգտագործեն խաղողի տերևով պատրաստված տոլման։ Մարդիկ, ովքեր գանգատվում են վկնածությունից, ցանկալի է, որ մրգեր բանջարեղենները օգտագործեն օրվա առաջի կեսին, քանի որ դրանք բջջանյութ են պարունակում և ունեն վկնասնող հատկություն, և իրենց սննդակարգից բացառան լոբազգիները։